Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի գրությանը պատասխանելու եք, որովհետև նաև Մարիա Զախարյան խորհրդարանին են ուղարկված եւ խորհրդարանին Հայաստանի խորհրդարանին պատասխանելու համար, ում որ ուղարկել են իրեն, հարցրեք, իմ գործընկերոջը հարցրեք։ Ես միայն կարող եմ ասել, որ շատ վաղուց, եթե չեմ սխալվում, իմ գործընկեր այդ պատասխանը ուղարկել է, ուղղակի այդ րոպեին երևի տիկին Զախարովային հարմար էր տենց արձագանքել եւ չարձագանքել մյուս մասին, դե պարզա չէ, որ տենց բեմականացված հարցը պատասխանը մշտապես տեղի ունենում եւ ում են ուղարկել, որտեղ խորհրդարանին։ Ես չեմ ուղարկել, Սարգիս Խանդանյանին, են ուղարկել, Սարգիս Խանդանյանն էլ հաջորդ թե մյուս օրը, թե մի օր երկու օր հետո պատասխանել։ Տեղյակեք ինչ է պատասխանել։ Ոչ, տեղյակեմ, բայց չեմ ասի։ Տեղյակեմ, ոչ չեմ ասի։ Գործերթի վերաբերյալ։ Չեմ ուտել, ինչ չի, այնպես չի վերաբերվում։ Ես ասել եմ, մնում եմ հայտարարության մասով։ Նորից եմ ասում, ես իմ հայտարարությունների տերն եմ, ես ինչ որ ասել եմ, ճիշտ եմ ասել, ինչ որ ասել եմ, տեղին եմ ասել, ոչ մի նոր բանից մեկն եմ, ես արել եմ հայտարարությունը, ում անունից որ մասնակցել եմ, չնշանակում ում անունից։ Եթե որոշ երկրներում իշխանությունները չեն ներկայացնում իրենց ժողովրդին, դա իրենց խնդիրն է եւ իրենց պատկերացումները այդպիսին են։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը եւ նաեւ ընդդիմությունը ներկայացնում է իր ժողովրդին։ Սիմոնյան Նիկոլ Փաշինյանը գնալու է Մոսկվա մասնակցելու Պուտինի երտմնակալության։ Ոչ,